Վճռորոշ մենամարտերին տեղում հետևում էին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը, սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարար Արթուր Պետրոսյանը, հայերի համաշխարհային կոնգրեսի նախագահ Արա Աբրահամյանը եւ պաշտոնատար Այլանդզիկ։ 10 քաշային կարգերից 6-ում մրցաշարի հաղթող դարձան հայաստանցի բռնցքամարտիկները։ Մյուս 4 քաշային կարգերում էլ պատվո պատվանդանի վերին աշճանին կանգնեցին Ղազախստանի ներկայացուցիչները։ Հայ բռնցքամարտիկներից առաջին տեղը գրավեցին 49 կիլոգրամ քաշային Կորյուն Սողոմոնյանը, 52 կիլոգրամ քաշային Դերենի Գիժլարյանը, 56 կիլոգրամ քաշային Հովանես Բոչկովը, 60 կիլոգրամ քաշային Վլադիմիր Սարուխանյանը, 64 կիլոգրամ քաշային Հրաչիկ Ջավախյանն ու 75 կիլոգրամ քաշային Արթուր Խաչատրյանը։ Թիմային հաշվարկում առաջին տեղը Հայաստանի հավաքականը գրավեց։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի անվան բռնցքամարտի միջազգային երկրորդ մրցաշարի մրցանակային հիմնադրամը շուրջ 45 միլիոն դրամ էր։ Ստուգատեսի հաղթողները 5000, երկրորդ մրցանակակիրները 3000, իսկ բրոնզե մեդալակիրները հազարական դոլար պարգևավճար ստացան։ Բռնցքամարտի զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար Գագիկ Ծառուկյանը հատուկ գավաթով պարգևատրվեց։ Միջազգային մրցաշարի լավագույն բռնցքամարտիկ ճանաչվեց Հրաչիկ Ջավախյանը։ Լավագույն մրցավար անվանակարգում հաղթող դարձավ Ղազախ Ռիզբայևը։ Լավագույններին մրցանակները հանձնեց Գագիկ Ծառուկյանը։ Պարգևատրությունը կատարում է ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ He was awarded by the President of the National Olympic Committee of Armenia, Mr. Գագիկ Ծառուկյան։ Ալգենի ուրիշ ներկաներ, մասնակիցներ, մրցաշարի ներկայացուցիչներ, ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ձեր բոլորին ազգազմակերպության, մասնակցության, ներկայության համար։ Շատ զգացված ենք եւ ես այսօր ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր բոլորին եւ ասել, որ այս մրցաշարը դավանդական է լինելու, ավանդույթը լինելու, որ երկու տարի ավելի լավ կազմակերպենք, ավելի ճոխ կազմակերպենք, կարողանանք ներկայացնել մեր երկիրը, մեր ժողովուրդը եւ մեր մարզիկներին։